էլ Skybar-ում անցկացվում է Toto Blot-ի երկրորդ Toto Gavat մրցաշարը։ Նշեմ, որ Toto Gaming-ն արդեն երկրորդ անգամ է անցկացնում Toto Blot մրցաշարը, որը մեկնարկվեց սեպտեմբերի 1-ից։ Հոկտեմբերի 22-ից կայացած կիսային զրափակիչի արդյունքում 16 մասնակից անցան եզրափակիչ։ Այսօր արդեն կխաղարկվի 2 միլիոն մրցանակային ֆոնդը և կպարզեն, թե ով կդառնա Blot-ի առաջնության հաղթող։ Անցկացվում ամեն մոտ Toto Gavat մրցաշարը, որտեղ պայքարելու է 16 լավագույն Blot խաղացողները և արդեն պարզ են հաղթողները 9-ից 16 տեղերը, 5-ից 8-րդ տեղերը, իսկ հիմա պայքարում են առաջի և երկրորդ տեղերի համար, որի համար պատրաստել ենք Toto Gavat-ը. Եվ հիմա սպասում ենք, որպեսզի ավարտեն խաղացողները վերջի խաղը, նաև պատրաստել ենք շատ հետաքրքիր երեկո, ունենք բավականին շատ հյուրեր հրավիրված այսօրվա երեկոին, ներկայացնում ենք Blot-ը որպես լավագույն 5 խաղերից, քանի որ ինքը պատմական խաղ է, ոչ թե ուղակի խաղ է, այլ 5 պատմություն ունեցող խաղ է և բավականին շատ տարածված է մեր Հայաստանում և շատ սիրված խաղ է մեր բոլոր խաղացողների կողմից։ Այսօր սպասում է բավականին թեժ պայքար, խաղարկվում է 2 միլիոն դրամ, մրցանակային ֆոնդը 2 միլիոն դրամ է և ինչպես տեսնում եք 16 մասնակիցներ սպասում են, մեկ հաղթող արդեն ունենք, որ ով անցել է երկրորդ փուլ։ Այո, դեռ սկիզբն է խաղի ընդհանուր, բայց կարծում եմ այսօր բավականին թեժ պայքար է սպասվում ու բավականին հետաքրքիր։ Հաճելի խաղ, ճիշտ է, պարտվել ենք, բայց նորմալ է, հաճելի էր ամեն ինչ։ Դեռ նոր ենք սկսել խաղը, բայց կարծում եմ համարժեք ուժերով ենք խաղում։ Որ ասում աստվածը առաջի տեղը կընդունենք, էլի ոնց էլի։ Չէ, հաղթանակը չեմ քիսի։ Ես գումարայինը կարամ քիսեմ, բայց հաղթանակը չեմ քիսի։ Խաղում ենք Blot։ Հաղթեցինք 2-0 հաշվով, բարձաներով։ Պետքա նշենք, ընկերության շրջապատով պետքա նշենք, էլի։ Դե ինչով նշելու ենք, դա արդեն գաղտնիքա։ Շատ ուրախ եմ, որ այսօր ստեղ եմ գտնվում, հաջողություն եմ աղթում բոլոր մասնակիցներին Toto Blot-ի մրցաշարի, բոլորին էլ մաղթում եմ հաճելի երեկո։ Ուզում եմ շնորհավորել բոլոր մրցանակակիրներին, բոլոր մասնակիցներին։ Ես ընդունում եմ հաղթանակի պայքարի գաղափարը։ Պիտի մասնակցես, անպայման ունենաս այդ խիզախությունն ու մասնակցես, որպեսզի եւ դա քո համար դարձնես տոն, իսկ տոնը այսօր կարծում բոլորինս է, որտեղ էստեղ եկել ենք, մենք ուրախանում ենք ուրիշի հաղթանակով։ Միջոցառմանը եկել եմ Toto-ի հրավերով եւ շատ հաճելի մտնոլորտը, շատ լավ ժամանակ ենք անցկացնում։ Պրոֆեսիոնալ առումով մրցաշարին չեմ մասնակցում, բայց հետագայում եթե առաջարկ լինի, հաճույքով կխաղամ։ Շատ շնորհակալ ենք Toto-ի կազմակերպությունը, շատ հաճելի էր։ Toto-ի Gavat-ի ուժեղագույն 16-ների մեջ պայքարեցի և հաղթեցի շատ դժվար պայքարում։